Հայկական ինստիտուտը ձեր գլխավորությամբ միացել է Բագրատ Սրբազանի առաջնորդած շարժմանը։ Հայկական ինստիտուտը իմ գլխավորությամբ, Հայկական ինստիտուտի ուսանողությունն է, առողջ ուսանողությունը հիմնականում, եւ նա գլխավորելու կարիք չունի։ Նրանք պարզապես միանում։ Ձեր ակնկալիքները այս շարժումից։ Ուզում եմ որ լավ լինի։ Այն է, որ վերջապես մեր ժողովուրդը ոտքի կանգնել։ Ու կարծում եմ, արդեն կանգնում, արդեն կանգնել է եւ շարունակում է ոտքի կանգնել։ Որովհետեւ հայը մի զարմանալի հատկություն ունի։ Հայը վերջին պահին է ոտքի կանգնում, երբ որ դանակը ոսկորին է։ Իսկ այսօր դանակը արդեն ոնց որ մի քիչ էլ անցել է ոսկորից, բայց դեռ ինչ-որ զարմանալի դիմադրություն կա, դեռ չի արթնանում, բայց արթնանալու է, որովհետեւ ես խորապես համոզված եմ, որ չի կարելի ծնկած ապրել, չի կարելի նվաստացած ապրել, չի կարելի համակերպել ստրկացմանը, չի կարելի։ Այդ ստրուկին, որ մենք մեջ սպանենք, որպեսզի հետո մենք ինքներս ստրկատեր չդառնանք, այստեղ մենք կհաղթենք։ Պարոն Հակոբյան, ասում են այս շարժումը նման է 2018-ի հեղափոխությանը, դուք նմանություններ տեսնում եք այս շարժման եւ 2018 թվականի հեղափոխության։ Ամեն դեպս ես այդ որիշքան էլ ասում եմ, թե խաղաղ, խաղաղ, թավշյա, չգիտեմ ինչ հեղափոխություն, ամենայն դեպս ոչ մի ավերածություն եւ ախտոտություն ես փողոցներում չեմ տեսնում այսօր։ Իսկ այն ժամանակ նույնիսկ աղկղեր էին շրջում, աղբի արկղեր էին շրջում ժողովրդի վրա, այդ չեմ ասում կամազներով, կռասներով ժողովրդի մեջ չգիտեմ ինչեր էին դիտում, դակաղներով շրջում էին փողոցներով։ Լավ էլ, լավ էլ, լավ էլ, ընդհանրապես հեղափոխությունը ստոր բան է, ընդհանրապես, բայց ժողովրդի ընդվզումը ոչ թե հեղափոխությունը, ընդվզումը ներքին, ընդվզումը հրաշք բան է, բայց հեղափոխությունը ստոր բան է։